Դեռևս 1948 թվականի դեկտեմբերի 10-ին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի կողմից ընդունված մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի հոդված 26-ում գրված է. յուրաքանչյուր ոք ունի կրթության իրավունք։ Այս հռչակագրին միացած բոլոր երկրներում ճանաչել են այդ իրավունքը եւ այնտեղ է գտել այդ երկրների սահմանադրությունների եւ օրենսդրությունների մեջ։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված է յուրաքանչյուր ոք ունի կրթության իրավունք, սակայն կրթության իրավունքի ապահովումը չի ազատում պետությանն այս ոլորտի խնդիրներից։ Փոխվում են ժամանակները, փոխվում է նաև կրթական համակարգի նկատմամբ հասարակական պահանջները։ Ներկա հասարակություններն իրենց պետություններից ու կրթական համակարգերից պահանջում են, որ յուրաքանչյուր երեխա դառնա կրողը որոշակի կրթական մակարդակի։ Միևնույն ժամանակ պահանջում են, որպեսզի պահպանվի ազգային ինքնությունն ու երեխայի մեջ կերտվի հայրենասեր քաղաքացի։ Եվ հենց այս պահանջների ու սպասումների արդյունքում երբեմն բախում է տեղի ունենում կրթական համակարգի բարեփոխման ջատագովների ու փոփոխություններում հնարավոր բաց սցենար կանխատեսողների միջև։ Սահմանագից հեռուստաբանավեճի հերթական թեման կրկին կրթական բարեփոխումներն են եւ այսօր կրկին իմ գործընկեր Էդգար Խաչատրյանի հետ այսօր կքննարկենք այս թեմայի ամենասուր կողմերը։ Էդգար, Տաթևիկ, նախ ամփոփեմ մեր նախորդ եթերը, որը եւս կրթության թեման էր։ Նախորդ եթերից մենք հասկացանք, որ մեր բանախոսները եւ մասնագետները չեն կարողանում հավաքվել մեկ սեղանի շուրջ եւ քննարկել, տարբեր մասնագետներ ունեն տարբեր մոտեցումներ, բայց այս հարցում ըստիս դիվանագիտական մոտեցում է անհրաժեշտ, որպեսզի հարցը կարողանան բազմակողմանի ուսումնասիրել եւ ներկայացնել, ինչը բացակայում էր։ Եվ ի վերջո այս հարցում ամբիցիաներով առաջնորդվել չի կարելի, քանի որ մենք մեր ապագա սերունդների կրթության հարցն ենք բարձրացնում եւ մեր ապագա սերունդների հետագա քայլերի հարցն ենք բարձրացնում։ Այսօր փորձենք մի քանի խնդիրների մասին խոսել եւ հասկանալ դրանց էությունը։ Տեղի են ունենում բողոքի ակցիաներ, Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջն է ներկայացում հասարակությունը, բայց Արայիկ Հարությունյանն այդպես էլ չի հանդիպում քաղաքացիների հետ։ Ես ունեմ հարց, արդյոք սա ընդունելի է այն քաղաքական ուժի ներկայացուցիչի համար, որը տարիներ շարունակ գտնվել է փողոցում, բարձրացրել է տարբեր հարցեր, փորձել է հանդիպել տարբեր պետպաշտոնյաների հետ։ Ինչը մտածում Արայիկ փաստացի ինքը չի հանդիպում քաղաքացիների հետ։ Փորձենք ի վերջո հասկանալ նաև փողոցում հավաքված մարդկանց պահանջը միայն քաղաքացիական բնույթ է կրում, թե կա քաղաքական ենթատեքստ, որովհետև շատ ժամանակ մարդիկ ասում են, որ սա քաղաքական է եւ տարբեր քաղաքական ուժեր են արդեն աստիճանաբար միանում այդ բողոքի ակցիաներին եւ թիմի ներսում ասում են, որ խնդիր կա Արայիկ Հարությունյանի նկատմամբ, դրա վառ երևույթը եւ վառ վերջին շրջանում կատարվող գործընթացներից մեկը Արսեն Ջուր-Ֆալակյանի մանդատի վայր դներն էր, ով բարձրաձայնեց եւ ասեց, որ տարաձայնություններ ունի Արայիկ Հարությունյանի հետ, այդ իսկ պատճառով էլ մանդատը վայր է դնում։ Երևի թե մեր բանախոսները ավելի լավ կպատասխանեն այս հարցին, թե ինչ խնդիրներ կան թիմի ներսում։ Երրորդ եւ ամենակարևոր հարցը այսօր, որ պետք է քննարկենք, դա կրթության հարցն է, գրականության հարցն է։ Պետք է բարձրաձայնենք, թե ինչու է այս պահին կատարվում փոփոխությունները։ Կորոնավիրուսի շրջանում եւ պանդեմիան աշխարհով մեկ պատտվում է։ Արդյոք կորոնավիրուսը օգտագործվում է որպես առիթ ավելի արագ եւ անցնցում այս ամեն ինչը տանելու դեպի վերջնական կետին։ Թե ի վերջո կան եւս խնդիրներ, որոնց մասին ես այսօր կփորձեմ բանախոսներին հարցադրումներով պարզել, թե ինչ խնդիրներ են դրանք բարձրաձայնում, թե ինչ խնդիրներ են լուծելու այս հարցերի շուրջ։ Թերևս այս խնդիրներն են, որ այսօր ծնած մասին Էդգար, իհարկե կարևոր հարցեր ես բարձրաձայնում եւ ես վստահ եմ, որ այս հարցերի պատասխանը կարող են տալ մեր բանախոսները, ովքեր րոպեներ անց կմիանան մեզ, իսկ մինչ մեր բանախոսները այստեղ կլինեն, ես առաջարկում եմ եւ նրանց եւ մեր հեռուստադիտողներին ծանոթանալ մեր եթերի կանոններին։ Խնդրեմ։ Առաջին փուլ բանախոսներից յուրաքանչյուրին խոսելու համար տրվում է 2.5 րոպե ժամանակ։ Այդ ընթացքում բանախոսներին ընդհատել չի թույլատրվում։ Երկրորդ փուլ հաղորդավարները ներկայացնում են հեռուստադիտողի կողմից ուղղված հարցերը, որոնց պատասխանում են հասցեատերերը։ Երրորդ փուլ բանախոսներն ազատ են բանավիճելու եւ հակադարձելու միմյանց։ Ուշադրություն, եթերի ողջ ընթացքում արգելվում է հնչեցնել վիրավորական արտահայտություններ։ Առաջին նման սխալի դեպքում կհնչի նախազգուշացում ռեժիսորի կողմից։ Դուք թույլ տվեցիք վիրավորական արտահայտություն։ Երկրորդ սխալի համար նախազգուշացում կկատարեն հաղորդավարները, բանախոսին զրկելով արձագանքելու իրավունքից։ Երրորդ անգամ կանոնները խախտող բանախոսը ռեժիսորի կողմից հնչեցվող ազդանշանի ներքո պետք է լքի տաղավարը։ Խնդրում ենք լքել տաղավարը։ Դուք հատեցիք սահմանագիծը։
Եվ այսպես ներկայացնեմ մեր հյուրերին. Արա Աթայան, Երևանի պետական համալսարանի, Երևանի պետական լեզվագիտական համալսարանի դասախոս, ուսուցիչ, կրթության փորձագետ, Վահագն Թևոսյան, ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր, Աննա Կոստանյան, ազգային ժողովի ԼՀԿ խմբակցության падգամավոր, Սերժ Սրապիոնյան, բանասիրական գիտությունների թեկնածու եւ Արագած Ախոյան, քաղաքական հասարակական գործիչ։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերն ընդունելու համար։ Պետք է նշեմ, որ այստեղ պետք է լիներ նաև մեր մյուս հյուրը նախարարությունից գրականության թերևս փոփոխությունները նախաձեռնող խմբի ղեկավարը, սակայն ուշ երեկոյան տեղեկացանք, որ նա չի կարողացել այստեղ ներկա գտնվել, բայց հայցում եմ ձեր ներողամտությունը, եթե ինչ-որ հարցեր այդպես էլ չստանան իրենց հասցեատիրոջը, ուղղված չլինեն իրենց հասցեատիրոջը եւ չգտնեն պատասխաններ, սակայն կարծում եմ, որ բարձրացված հարցերը շատ կարեւոր են հենց հասարակության համար։ Ուստի հիշեցնում եմ, որ առաջին փուլի ընթացքում ձեզանից յուրաքանչյուրն ունի 2.5 րոպե ժամանակ, տրվելու է հարցը կտա իմ գործընկերը եւ դուք ազատ եք ներկայացնելու ձեր դիրքորոշումը եւ տեսակետը տվյալ հարցի հետ կապված։ Խնդրեմ Էդգար։ Տաթևիկ եւ ինչպես նշվեց, այս փուլն ունի իր նախանշված կանոնները։ Կհամաձայնեք, որ փոթորկոտ գործընթաց է տեղի ունենում հայ գրականության ոլորտի շուրջ եւ Արայք Հարությունյանի պաշտոնավարման շուրջ։ Ես կխնդրեմ մեր գործընկերները եւ բանախոսները պատասխանեն գրականագետները հայ գրականությանը վերաբերող հարցին, իսկ քաղաքական գործիչները պատասխանեն Արայք Հարությունյանի շուրջ կատարվող գործընթացին, թե վերջո ինչ է տեղի ունենում այդ երկու ոլորտներում հայ գրականության եւ Արայք Հարությունյանի։ Միաժամանակ գործընթաց է ընթանում, հասկանանք, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Պարոն Ախոյան, սկսենք եւ ռեժիսորին կխնդրեմ, որպեսզի ազդարարի 2.5 րոպեի ընթացքը։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ուղղակի ուզում եմ ասել, որ ես իսկ սկզբանե մեր բանախոսներին ասեմ, որ ես մասնագետ չեմ գրականության բայց կաշխատեմ ապահովել քաղաքական մասը, որը պահանջում է Արայք Հարությունյանի հրաժարականը եւ ինչու։ Ուրեմն տեսեք, այս հարցի շուրջ հիմա պիտի խոսվի, դա ընդհանրապես մեր պահանջների այդ ամբողջ ներկապնակի մի փոքրիկ հատվածն է, ինչի մասին որ պիտի խոսեն։ Մենք ունենք ավելի, այսպես ասած, լայնամասշտաբ ուրեմն հարցականներ, որի համար առաջ է եկել Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջը։ Ես հերթով կարող եմ թվարկել։ Երբ որ լսեցինք մասնագետներին, երբ որ այս գործընթացները այսպես կոչված ճակերտավոր կրթական բարեփոխումների մասին, ծրագրերի մասին, հատ զրուցեցինք, նախ ասեմ, որ ես ներկայացնում եմ նաև կամք նախաձեռնության խմբի անդամ եմ, եւ ուրեմն մենք սկսեցինք շփվել մասնագետների հետ։ Բարձրաձայնված բոլոր հարցերի շուրջ հատ հանդիպել ենք մասնագետների հետ եւ հասկացանք, որ արդեն չափից եւ սահմանից դուրս է եկել որոշակի բաներ։ Մենք ունենք նաև տեսել ենք նախագիծը, որով որ առաջարկվել էր, եւ համարում ենք, որ գողային չի, որ հանցանքի վայրում բռնվում է, գողային է նաև, որ պլանավորում է գողություն։ Եվ հանցագործը նա չի, որ հանցագործությունը պետքա, ասենք, ավարտին հասցնի նոր համարվի հանցագործ, մենք համարում ենք պլանավորումը նույնպես հանցագործություն է։ Սա ընդհանրապես մի հատված, այս կրթական չափորոշիչների եւ այլն։ Վերցնենք բոլոր ոլորտները, որ ղեկավարում է պարոն Հարությունյանը։ Սպորտը չեմ կարող ասել, չեմ տիրապետում սպորտին, վերցնենք մշակույթը եւ գիտությունը, կրթությունը, այս կողմը։ Ես ավելի շուտ մշակույթի մարդ եմ, եւ խոսեմ մշակույթից։ Ուրեմն դեռ նոյեմբեր ամիսն էր, ես բաց նամակ ուղղեցի, անձամբ ես, որպես վերադարձ հիմնադրամի նախագահ, պարոն Հարությունյանին եւ խնդրեցի բացատրություն տալ մի քանի ուրեմն հարցերի կապված ասենք տարբեր մշակութային ասենք ծրագրերի եւ բաների շուրջ եւ դրա պատասխանը չստացա։ Եթե ժամանակը սպառվեց, հետո ժամանակը սպառվեց, բայց դուք անպայման կներկայացնեք քիչ հետո թե ինչ պատասխան ստացաք, խնդրեմ մեր հաջորդ հյուրը խոսի, Աննա Կոստանյան։ Շնորհակալություն ընձեռված հնարավորության համար։ Տեսեք, կոնկրետ քանի որ նաև պաշտոն է եւ աշխատանքի բերումով ազգային ժողովում համապատասխան հանձնաժողովում ընդգրկված պատգամավոր եմ հանդիսանում, աշխատանքների հենց սկզբից մշտապես հետևողական եմ եղել ոլորտում կատարվող փոփոխություններին եւ իրադարձություններին եւ ցանկացած հարց, որ ոլորտում առաջացել է, ծառացել եւ հատկապես մասնագիտական շրջանակների կողմից, մշտապես փորձել եմ բարձրաձայնել եւ բարձրաձայնել եմ ոչ թե ինքնանպատակ ուղղակի պոպուլիստական հայտարարություններ անելու համար, այլ խորքային խնդիրը հասկանալու։ Իսկ խորքային խնդիրը
հասկանալու համար մասնագիտական շրջանակների կարծիքը եւ նրանց հետ քննարկումները պարտադիր են եղել։ Եւ այս ընթացքում նաեւ չափորոշիչների շուրջ ցակած այս բուրըն քննարկումների շրջանակներում տարատեսակ հանդիպումներ են ունեցել հատկապես դպրոցում ուսուցիչների, դպրոցի մանկավարժական կազմի հետ ուսուցիչների, որոնք որ այո, այն հենց թիրախային խմբերի, հա, երևի այսպես ասենք, ովքեր առաջնային շահառուներն են եւ ովքեր իրապես գիտակցում են, թե հանրակրթության ոլորտում որոնք են իրական խնդիրները եւ այդ խնդիրները այդպես օդից վերցված խնդիրներ չեն, այդ խնդիրները 20-30 տարի շարունակ կրթական համակարգում գոյություն ունեցող խնդիրներ են։ Տեսեք, ես ավելի շատ փորձեի քաղաքական մասով խոսել, ինչու, որովհետեւ ինքս չլինելով ոլորտի եւ չվերապահելով ինձ իրավունք խոսելու մասնագիտական դիրքերից, որքան էլ որ փորձել եմ շփվել մասնագիտական շրջանակների հետ, քաղաքական առումով տեսել եմ, որ որոշակի process-ներ ճիշտ ընթացքով չեն տեղի ունեցել։ Նախ այս պահին առաջինը, որ մտքից գալիս է, հիշում եմ այն հանգամանքը, որ չափորոշիչների հանրայնացումից առաջ կար այսպիսի պայմանավորվածություն, որ դրանք պետք է նախապես բերվեին ազգային ժողով, աշխատանքային ձևաչափով քննարկվեին եւ մենք կունենայինք հնարավորություն այդ պարագայում կապ հաստատելու մասնագետների հետ, դպրոցում ուսուցիչների, ինչու ոչ պրոֆեսորադասախոսական կազմի հետ, այդ առաջարկները հավաքագրելուց եւ փոխանցելուց հետո նախարարությանը նոր կդրվեր հանրային քննարկման։ Մինչդեռ մենք տեսանք, որ փաստաթուղթը միանգամից դրվեց հանրային քննարկման եւ պատճառաբանությունն էլ եղավ այն, որ հանրային քննարկումը իրենից հենց ենթադրում է այդ process-ը, որի ընթացքում կարող են շատ տարբեր շրջանակներ իրենց առաջարկությունները ուղղել լիազոր մարմնին։ Մոտավորապես process-ը այսպիսին էր։ Շնորհակալություն։ Հետագայում կշարունակենք։ Խնդրեմ, պարոն Սրապոնյան, ինչ խնդիրներ եք դուք տեսել։ Ես կարծում եմ գրականության այն չափորոշիչները, որոնք մատուցվում են դպրոցին, ոչ միայն ուսանելի չեն եւ գիտականորեն չեն հիմնավորվում, այլ նաեւ ազգավնաս մոտեցում է։ Ինչու՞, որովհետեւ այն մոտեցումը, որի համաշխարհային եւ եվրոպական գրականություն է մտցվում ի հաշիվ որոշակի հայ հեղինակների, սա արդեն խոսում է հատուկ միտումի մասին։ Եվ կա նաև մի ուրիշ խնդիր։ Այն ուրեմն համակարգումը, պայմանականորեն եմ ասում համակարգում, որով առաջնորդվում է փորձագետների խումբը, ըստ էության քաոսի է տանում գրականության ուսուցումը։ Արդեն հարյուրավոր տարի հայ գրականություն է դասավանդվում հաշվի առնելով այդ գրականության նախաստեղծումը, ստեղծումը, զարգացման ընթացքը, գաղափարների փոփոխությունը, ժամանակի թելադրանք այդ գրականության վրա, այստեղ որևէ նման բան հաշվառված չի։ Եվ նախ եւ առաջ սովորեցվում է գրականագիտական հասկացությունը, հետո նոր անդրադարձ է կատարվում գրական երկի։ Սա աբսուրդային մոտեցում։ Ես գիտեմ դա որտեղից է գալիս։ Դա գալիս է եվրոպական ինչ-ինչ բակալավրիատական ծրագրերից, որոնք մեր մոտ Հայաստանում եւ հայկական մտածողության տարածության մեջ քննություն բռնել չեն կարող։ Մենք սովոր ենք մեր ժողովրդին դիտարկել պատմության թատերաբեմում իր խաղացած դերով, ձեռք բերած իր արժեքներով եւ այդ արժեքների նկատմամբ խանդոտ պահպանական բնազդով, որովհետեւ այդ ժողովուրդը միշտ տեսել է իր մշակութային արժեքների նկատմամբ ոտնձգություններ։ Եվ այս իմաստով 11 եւ 12-րդ դասարանում չդնել գրականություն, այլ ինքնազրույց ինքս իմ հետ կամ ներքին զրույց ինքս ինձ հետ, ես եւ իմ չգիտեմ ինչը, եւ դրա տակ դնել գրողներ, որոնց ստեղծագործությունները հազիվ մի կերպ կարելի է, այսպես ժողովրդական բառ ասեմ, թեյով գրվող, բրթելով մտցնել այդ գրողների ստեղծագործության մեջ, սա ես կարծում եմ աբսուրդի ժանրից է, որովհետեւ այստեղ մարդիկ, որոնք փորձագետ են հանդես եկել եւ մեղադրում են ակադեմիական շրջանակներին, որ ակադեմիական շրջանակները դպրոցը լավ չեն պատկերացնում, կան մարդիկ, որոնք առհասարակ դպրոց ոտք չեն դրել եւ գրական որևէ մեծ լումայել չունեն գրականագիտական կամ փորձագիտական։ Մեղադրում են նաեւ, որ բաց քննարկում է եղել ազատ են բաց քննարկում որպես այդպեսին չի եղել, բաց քննարկումը եղավ լրագրողների անմիջական միջամտության շնորհիվ ալեկոծվեց համացանցը եւ դա դեռ քննարկում չի, դա պարզապես փոխադարձ մեղադրանքների ընթացք է։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Աթայան։ Ես ոչ գրականագետ եմ, ոչ քաղաքական գործիչ, դրա համար երկու հարցերի մասին խոսեմ։ Նախ եւ առաջ, ուրեմն քաղաքական ալիքը ես ճիշտ ասած կապում եմ քաղաքական շահերի եւ քաղաքական շահարկումների հետ։
Ինձ համար դա ցավալի է, որովհետև ես իդեպ չեմ եկել ոչ որպես նախարարության խոսնակ, ոչ որպես ներկայացուցիչ։ Ինձ համար ուղղակի ցավալի է, որ այն հարցերը, որոնք պիտի ընդհանրապես այդ շահարկումներից դուրս լինեն, որոնք վերաբերում են երեխաներին, դառնում են քաղաքական գործիչների խաղի առարկա։ Հա, դա չպիտի լինի։ Արդյոք միայն քաղաքական գործիչներն են այդ հարցերը այս պահին բարձրացնում։ Իհարկե ոչ, կա նաև երբ որ ասում են օրինակ, երբ ես լսում եմ արտահայտություն մենք լսեցինք մասնագետներ ասում են, ես միշտ կգերադասեի լսել ձևակերպում որոշ մասնագետներ ասում են, որովհետև մասնագետները դա միայն ձեր իմացած մասնագետները չեն, դա նաև ուրիշ մասնագետներ են, որոնք հնարավոր է ասում են հակառակ բաներ։ Ես կարող եմ ասել, որ այստեղ նախ եւ առաջ պիտի տարբերակենք երկու բան՝ պետական չափորոշիչ, որը ստեղծվել է անմիջապես նախարարության եւ նախարարի մասնակցությամբ եւ նախարարության ամենաբարձր մակարդակով, հա, եւ առարկայական չափորոշիչներ, դրանք տարբեր բաներ են։ Պետական չափորոշիչը դա օրենքի ուժ ունեցող փաստաթուղթ է, որը ընդհանրապես կրթության խաղի կանոններն է որոշում մոտակա տարիների համար։ Միայն դրանից ելնելով ստեղծվում են առանձին մասնագիտական խմբերի կողմից առարկայական չափորոշիչներ։ Ես կարող եմ ասել որպես մանկավարժ, որը արդեն 30 տարի աշխատում է դպրոցներում, ավելի քան 30 տարի աշխատում է դպրոցներում տարեկան դասարաններից սկսած մինչև նաև ուսանողներ եւ մագիստրոսներ։ Ես դասավանդում եմ, որ նման եւ երեխայակենտրոն, եւ դպրոցակենտրոն, եւ մարդակենտրոն, եւ ազգակենտրոն չափորոշիչ, պետական չափորոշիչի մասին եմ ես ասում, մենք դեռ չենք ունեցել։ Իսկապես այստեղ շատ մեծ բաներ կա, ինքը ունի որոշ թերություններ, որովհետև անթերի փաստաթուղթ չի լինում, բայց իսկապես շատ մեծ հաղթանակ է սա։ Ուրիշ հարց է առարկայական չափորոշիչները։ Այստեղ կան բազում հաջողված եւ չհաջողված ծրագրեր, բայց եկեք հասկանանք, որ եթե մի ծրագիրը այնքան էլ հաջողված չի եւ ունի թերություններ, որոնք իմիջիալոց հիմա որքան ես գիտեմ շտկվում են, ապա կողքը կա ուրիշ ծրագիր, որը աննախադեպ հաջող է եւ հենց նաեւ ազգային հարցերին առնչվող։ Շնորհակալություն, կշարունակենք մեր զրույցը, խնդրեմ պարոն Թևոսյան։ Շնորհակալություն։ Քիչ առաջ խոսքից առաջ սկսվեց այն ձևակերպումը, որ երկու իրադարձություն է կատարվում, հա, գրականության չափորոշիչներ Արայք Հարությունյանի հրաժարական։ Իրականում, եթե ուշադիր նայենք իրականությանը, ընդհանրապես մի իրադարձություն է տեղ ունենում Հայաստանում վերջին 2 տարիների։ Մեկտեղվել են այդ երկու խնդիրները ըստ էս։ Չէ, ընդհանրապես բոլոր խնդիրներն են մեկտեղված եւ ես դա չեմ որակի այս պահին որպես հակահեղափոխություն կամ հեղափոխություն եւ այլն, իմ դիտանկյունից դրանք հասարակական հանրային պլաստերի տեղաշարժեր են եւ նոր առաջ եկած դիտանկյունների, տեսակետների բախում է։ Եվ ինչու է դրա անհրաժեշտությունը շատ կարևոր հայ իրականության համար, որովհետև իմ դիտանկյունով եւ եթե խոստովանենք, անկեղծ լինենք, ապա բոլորս կընդունենք դա, որ մենք ունենք որոշակի ճահճացում։ Անկախ ամեն ինչից, թե որ կողմն է ճիշտ, որ կողմն է սխալ, այս դիսկուրսները շատ անհրաժեշտ են եւ նույնիսկ պարտադիր են, որովհետեւ նույնիսկ եթե վերաբերվենք, որ այն համակարգը կամ այն չափորոշիչները կամ այն մատուցման եղանակը կամ այն ուսուցչադասախոսական կազմը, որը առկա էր, այս պայդրությամբ ուսումնասիրությունների, նույնիսկ միջազգային ուսումնասիրությունների արդյունքներով չի տվել Հայաստանի Հանրապետությանը այն մտածող քաղաքացուն, որը պիտի ձևավորվեր այդ կրթական համակարգի ուրեմն արդյունավետ գործունեության արդյունքում։ Ես դա չեմ կապում առանձին մարդկանց հետ, ես դա չեմ կապում առանձին, չգիտեմ, ցանկությունների կամ գաղափարախոսությունների հետ, ուղղակի ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի մենք այդ անձնական վիրավորանքների մակարդակից դուրս գալով ընդունենք այս հանգամանքը որպես այդպիսին, հասկանանք, որ մենք ունենք խնդրեմ եւ լուրջ քննարկենք մենք ոնց ենք անում, որ այս ճահճից մենք փորձում ենք դուրս գալ։ Որովհետև ես հարգելով նաև իմ գործընկերների տեսակետները եւ հարգելով նաև իրենց դիտանկյունը, որից ձևավորվում է այդ տեսակետը, պնդում եմ այնուամենայնիվ, որ ես էլ իրավունք ունեմ ունենալու իմ սեփական դիտանկյունը եւ ոչ ոք այստեղ չեմ կարծում, որ ուզում ես երկիրը քանդել կամ ազգը կործանել, ինչպես այդ արվում են այդ որակումները, այլ ընդհանրապես իր ուղիները եւ մոդելներն է առաջարկում երկիրը հնարավորինս արագ առաջ մղելու համար։ Ճիշտը սխալը արդյունավետ եւ որակյալ քննարկման արդյունք կարող է լինել։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ։ Մենք արդեն անցում ենք կատարում երկրորդ փուլին եւ երկրորդ փուլում, ինչպես արդեն դուք տեսաք, Facebook-յան օգտատերերը իմանալով, թե ովքեր են մեր բանախոսները, հարցեր են ուղղել։ Այդ հարցերը ես այս պահին կհնչեցնեմ։ Մարիամ Կիրակոսյանն է հարց ուղղում պարոն Ախոյանին։
Պարոն Ախոյան, ձեր հանրահավաքներից մեկի ժամանակ մի կին նախարարության դիմաց ամբիոնից ընթերցում էր ժամանակակից գրողներից մեկի գործերն ու հեգնում կամ ծաղրում։ Արդյոք ճիշտ էր ձեր թիմակիցը վարվում հանրության առաջ կասկածի տակ դնելով ստեղծագործողի միտքն ու կարողությունը, չէ՞ որ նույն ինքը հեղինակը հասցրել է մի քանի անգամ ասել, որ ինքը տեղյակ չի եղել, որ իր գործերն ընդգրկվել են դասագրքերում։ Ես անկեղծ ասած մի քանի ելույթներ են եղել եւ չգիտեմ հատկապես որ ելույթին է եղել անդրադարձ, բայց ասեմ, որ եթե առավել ևս որ հեղինակը տեղյակ չի եղել, այստեղ խնդիր կա աշխատանքի նախարարության աշխատանքի կամ կրթության չափորոշիչներով զբաղվող հանձնաժողովի ուրեմն եւ ասենք տվյալ հեղինակի մեջ, հենց խնդիրը արդեն այդտեղից է գալիս։ Ոնց կարող է հեղինակը տեղյակ չլինի, որ իր այդ ասենք ոչ հարիր մեր ասենք ակաժներին ընկալելիք կամ մեր երեխաները, որոնք որ պիտի սովորեն այդ անհետեցությունները, զետեղված լինի նման ասենք դասագրքերում։ Էլի եմ կրկնում, օգտվելով առիթից երևի ժամանակ ունեմ, ասեմ, որ մենք այսօր խնդիր ունենք նոր մարդ կերտելու ճանապարհին Հայաստանը փորձադաշ չի։ Աշխարհի տերերի մասին եմ ասում, որոնք այսօր ջանասիրաբար բերել տեղադրել են իրենց գործիքակազմում մեր հանրության մեջ, մեր կառավարական համակարգում եւ այսօր փորձում են նոր մարդ կերտել, մենք չենք ուզում այդ նոր մարդը, մենք մեր տեսակի չենք։ Մեկ հարց, իսկ մենք արդիականացվելու խնդիր չունենք։ Ունենք, իհարկե ունենք, բայց ոչ ներողություն, բայց ոչ օտարացին եւ ասենք օտար բարքերով։ Մենք իհարկե լիքը խնդիրներ կան կրթական համակարգում, որոնք պիտի վերանայվեն եւ մասնագետները դրանով պիտի զբաղվեն։ Բայց բերել ներմուծել, ասենք այն ինչ որ այսօր մենք գիտեք ինչ կա, ուզում ենք մեր պետությունը կառուցենք։ Ես կարծում եմ, որ պիտի սկսենք գյուղերից, գյուղերի համահունչ զարգացումից, նախապատրաստենք այս ժողովրդին, այսօր ժողովուրդը սոված մեռում է, բերել են քաղաքի կենտրոնում կրթական չափորոշիչների բարեփոխումներ են զբաղվում, էլի, սա բոլորը։ Շնորհակալություն, մենք կշարունակենք զրույցը։ Հարգելի Տիկին Կոստանյան, Լուսավոր Հայաստան խմբակցությունը պատրաստվում է հանրահավաք անցկացնել նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով։ Հատկապես ինչը դրդեց ձեր քաղաքական թիմին այդ քայլին։ Արդյոք նախարարության մշակած նոր չափորոշիչներով ազգային արժեքներ են ոտնահարվում ըստ ձեզ։ Մեկ բան էլ ես ավելացնեմ, հա։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը Տիկին Կոստանյան շաբաթներ առաջ էր հայտարարել գործընթաց սկսելու հարցում։ Դուք արդյոք համագործակցելու եք Բարգավաճ Հայաստան խմբակցության հետ այս ձևաչափում եւ այս հարցի շուրջ։ Եվ ինչու հենց հիմա որոշեցիք, այո, որ պետք է ակտիվ շարժում սկսեք։ 25 հարցից բաղկացած մշակութային ոլորտին վերաբերող հարցեր են ուղարկվել նախարարությանը, որպեսզի ավելի համապարփակ ձևով հասկանանք եւ պատկերացնենք, թե ոլորտներում ինչ են կատարվում։ Հարցապնդումը այն գործիքակազմերից մեկն է խորհրդարանական ուժի, որը հնարավորություն է տալիս անվստահություն հայտնել տվյալ գերատեսչության պատասխանատուի հանդեպ եւ մենք դրա փորձառությունը ունենք, եւս 2 անգամ իրականացրել ենք նախորդ տարի եւ ֆինանսների նախարարի եւ բնապահպանության նախարարի հանդեպ, որոնք ցավոք սրտի անհաջողությամբ են պսակվել, այս անգամ իրականում հույսերը այնքան էլ մեծ չեն եւ դրա հիմքերը կան կասկածելու։ Իսկ հույսերը մեծ չեն, դա գործիքակազմ է, որը որ ընդդիմադիր խմբակցությունը փորձում է գործադրել իրեն վերապահված գործիքակազմերից մեկն է, սակայն այս անգամ տարբերվում է հարցապնդման process-ը այնքանով, որ մենք որոշեցինք նաև քաղաքացիների բողոքը, որոնք որ դրսում են, հա, դրսից պահանջ կա նախարարի հրաժարականի կոնսոլիդացնել հանրահավաքի տեսքով։ Իսկ հանդիպել եք կամք նախաձեռնության, որտեղ կամքն է, այն հանդիպել եք համակարգող խմբի հետ։ Այս պահին քաղաքական արտախորհրդանական ուժերի, ինչպես նաև խորհրդարանական մյուս ընդդիմադիր խմբակցության այդ նման դիսկուրս չկա, քննարկումներ չեն եղել խմբակցությունների, ինչպես նաև արտախորհրդանական ուժերի միջև, այստեղ գաղափարը եւ նպատակը ուղղակի համընկնում է, հա, ինչպես արտախորհրդանական ուժերը, այնպես էլ խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունը նույն պահանջը ունեն ինչ որ Լուսավոր Հայաստանը։ Շատ լավ, եկավ մի ժամանակ, որ ունեցաք գրավոր պատասխաններ եւ հասկացաք, որ ճիշտ ժամանակն է գործելու եւ պահանջը բնականon ձևով պիտի դրվեր, որտեղ հարցապնդման նպատակը հենց դրանում է կայանում, խմբակցությունը ներկայացնում է հարցապնդում, որի արդյունքում խորհրդարանում անվստահություն է հայտնում նախարարին։ Ուզում եմ ասել, այս process-ը դեռևս սկսվել է այս տարվա մարտ, ապրիլ եւ մայիս ամիսներին, երբ հարցապնդումը ուղարկվել է նախարարություն եւ գրեթե 1 կամ 2 ամիս հետո, այս պահին չեմ հիշում, պատասխանները ստացվել են։ Ուզում եմ ասել, process-ը նոր չէ։ Շնորհակալություն։
Պարոն Թևոսյան, ըստ ձեզ նոր չափորոշիչները լավն են։ Նախարար Արայիկ Հարությունյանը ավելի լավ նախարար է, քան նախորդները, թե հակառակը։ Հարցս ուղղում եմ նաև Աննա Կոստանյանին։ Անի Գեղամյան։ Ինքը Կներեք, ես կոնսպեկտելով եւս մեկ հարց տամ ձեզ ուղված, նշվում է, որ ձեր թիմում կան ընդհարումներ կապված Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջի հետ։ Իմ քայլում այդպիսի падգամավորներ կան, օրինակ նշվում է Արսեն Ջուրֆալակյանի մասին, ով ստիպված մանդատը վայրդրեց։ Այդ դիրքորոշում ունեցող մարդիկ մանդատը վայր են դնելու։ Ինչ է նշանակում, չհասկացա, այլ դիրքորոշում։ Այսինքն կան մարդիկ, Արայիկ Հարությունյանի Ուզում եք, որ ես պատասխանեմ այլ մարդկանց անունից, որոնք այլ դիրքորոշում ունեն։ օկտատերն է ուզում, որ դուք Ես պատասխանեք։ ասում եմ, ես չեմ կարող պատասխանել ուրեմն օկտատիրոջը, Արդյոք այլ կան մարդկանց ձեր անունից, ով ունի խմբակցությունում կարծիքներ, որոնք շատ դեմ են հետաքրքիր է, որ այդ հարցը շարունակվում է տրվել, որովհետև մենք այդ հարցին բազմաթիվ անգամներ անդրադարձել ենք եւ բազմաթիվ անգամներ նույնիսկ հրապարակային է երևացել, որ շատ հաճախ այս падգամավորի կամ այն նախարարի կամ երկու падգամավորի նույն իշխանության ներսում կան ինչ որ հարցի շուրջ տարակարծություններ եւ դա շատ առողջ է։ Իսկ պարոն Թևոսյան, կներեք մեկ հարց։ Այս դեպքում մենք ունենք օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, ով մանդատը վայր է դնում գործադիրի հետ ունեցած խնդիրների պատճառով։ Իր իրավունքն է, իր դիտանկյունն է։ Խմբակցությունում այդ մասին քննարկում չեք ունեցել։ Իր դիտանկյունն է, իր մոտեցումն է, իր վերաբերմունքն է, ինքն է որոշել այդպես անի, արել է։ Մարդը ազատ քաղաքացի է։ Ինքը դու թիմային տրամաբանությունից դուրս գալով չուզենալով երևի քննարկել այդ հարցերը կամ քննարկելով ինչ որ հարցի չհասնել։ անձնական որոշում է, Անձնական որոշում է, դրել է մանդատը, հայտարարություն արել Իսկ ձեր գնացել։ դիտանկյունից դա նորմալ է, երբ որ գործադիրի եւ օրենսդիրի մեջ այդպիսի առճակատում է տեղի ունենում։ Իհարկե կարող է նորմալ լինել։ Այդ կարգի ես չեմ համարում, որ նորմալ է, չէ, այդ կարգի նորմալ է, երբ որ այսպիսի վերջաբան է ունենում։ Այսինքն սա նշանակում է, որ կոմպրոմիսի տարբերակ չկա, բնականաբար մարդիկ նույն թիմում չեն կարող աշխատել։ Բուն հարցը կտակ, որտեղ մենք ոնց որ թե Հարցը տալիս են թե արդյոք ձեզ համար ընդունելի են այս չափորոշիչները, վտանգ չեք տեսնում։ Այո, պետական չափորոշիչները ինձ համար շատ ընդունելի են, ես իրենց մանրամասն նայել եմ, նույնպես համաձայն եմ, որ առարկայական չափորոշիչների մասով Վտանգներ չեք տեսնում։ Վտանգ չեմ տեսնում։ Վտանգ ընդհանրապես գիտեք ինչու չեմ տեսնում։ Վտանգ չեմ տեսնում, որովհետև մենք բոլորս համակարծիք ենք, որ վտանգները պիտի չեզոքացվեն։ Այսինքն, եթե ինչ-որ միտեղ ինչ-որ մեկը մի վտանգ տեսել է, այդ թեմայով հաստատ գնում է քննարկում, կամ գնալու է, կամ ծավալվելու է, այդ վտանգները չեզոքացվելու են։ Ես այդ տարօրինակ մոտեցումը, որ մենք թուրքերով եկել ենք եւ ուզում ենք երկիրը քանդել եւ հայերով վեր ենք ացել եւ թուրքերին դիմադրում են, այդ շատ վիրավորական եւ ոչ հասուն մոտեցում է խնդրին։ Հասկանում եք։ Մութ ուժերը դրսից եկել են եւ այլն։ Մենք խոսում ենք, խոսեցինք։ Չկան մութ ուժ։ Բանի պարոն Ախոյան, կան երևի, չգիտեմ, Բիլ Գեյթսի գլխավորությամբ։ Հա, մենք էլ իրենց կատարողներն ենք բնականաբար։ Մենք երրորդ փուլում խոսենք այդ մութ ուժերի մասին, ձեզ է ուղղված հաջորդ հարցը կրկին գրեթե նույնաբովանդակ ուղղում են եւ հարցնում դուք դպրոցում եք աշխատում, կրթության փորձագետ եք, վտանգներ տեսել եք, առաջարկներ ներկայացրել եք եւ կանգնելու եք վերջի մեր երեխաների կողքին այս հարցով։ Հաստատ, ես ոչ միայն կանգնալ, ես միշտ եմ կանգնել երեխաների կողքին եւ ցանկացած իշխանության ժամանակ Ես տեսել եմ վտանգներ, ես արել եմ իմ առաջարկները եւ պետք է ասեմ, որ իմ առաջարկները միանշանակ եւ միանգամից ընդունվել են։ Ես արել եմ առաջարկ փոխարինելու անհատը եւ հասարակությունը բավականին վերացական ձևակերպված 5 եւ 6-րդ դասարանի համար բավականին ես կասեի այսպես արևմտյան ծրագրից արտագրված առարկան փոխարինելու աննախադեպ առարկայով ես եւ իմ հայրենիքը եւ աշխարհը 5-րդ եւ 6-րդ դասարաններում, որ ամբողջությամբ կառուցված է սասնածռերի ուսումնասիրության վրա, ավանդապատումների վրա, քրիստոնեական էթիկայի վրա, մեր ազգային արհեստների, արվեստների, մշակույթի ուսումնասիրության վրա, դրանից հետո միայն նաև տանելով որոշակի մշակութային եւ քաղաքակրթական զուգահեռներ այլ էպոսների, այլ լեգենդների, այլ քաղաքակրթությունների հետ։ Եվ ես կարծում եմ, որ այդ ծրագիրը աննախադեպ է, ես չեմ եղել որևէ խմբի անդամ, բայց ես տեսել եմ, որքան բաց են եղել մարդիկ եւ միանգամից ընդունել են եւ ես կարողացել եմ չլինելով որևէ խմբի անդամ եւ բնականաբար ներկայացնել առաջարկ եւ տեսնել փոփոխություն։ Ոչ միայն ներկայացնել, այլ համահեղինակ դառնալ փաստորեն։ Ես կարող եմ ասել ուրիշ բան, որ ես երբ հրավիրվել եմ խորհրդակցությունների, ես նաեւ պնդել եմ, որ տեսել եմ վտանգ, որ հերթական անգամ արվեստը դուրս է մղվում 5-րդ դասարանից թե 6-րդ դասարանից սկսած դուրս է մղվում։ Իսկ ես համարում եմ, որ մարդու կայացման համար արվեստը կարևորագույն էլեմենտներից մեկն է։ Ես տեսել եմ վտանգներ թվանշանային համակարգի հարցում, հարց եմ բարձրացրել եւ այդ հարցը միանշանակորեն ընկալվել է եւ մենք հիմա ունենք երկու շատ կարևոր բան, մենք ունենք
միջև 5-րդ դասարանի կեսը ընդհանրապես թվաշանային գնահատման վերածում, ինչը իհարկե ինչ որ չափով դժվարացնելով ուսուցչի համար առաջին փուլում անհատական բնութագրեր են տրվելու, այո, ինքը միանգամից ստիպելու է ուսուցչին, որ ինքը անհատապես նկատի յուրաքանչյուր աշակերտին։ Օրինակ, չկա բացասական թվաշան այլևս, այսինքն ոչ մի երեխայի ուսուցիչը չի կարող պիտակավորել, ասել դու 1-ի կամ 2-ի աշակերտ ես ու վերջ։ Հա ցանկացած գնահատական այսուհետև լինելու է թեկուզ փոքրիկ, բայց դրական, թեկուզ փոքրիկ, բայց խթան երեխայի զարգացման համար։ Կա դպրոցին տրված է մեծ հնարավորություն միջակայքում որոշելու բնագավառների տրվող ժամանականակը, այսինքն դպրոցը նաև իր կադրային հնարավորություններից ելնելով կարող է որոշակի փոփոխություններ անել, կան աննախադեպ հաջողություններ, նորից եմ կրկնում, առանձին առարկաների մակարդակ, հաջողությունների եւ բաց թողումների մասին մենք կրկին կշարունակենք մեր զրույցը։ Ձեզ երկու հարց է ուղղված, պարոն Սրապոնյան, նշում են, որ ձեր խոսքը կշիռ ունի եւ հետաքրքիր է, թե ինչու մինչ օրս չեք կարողացել նախարարության հետ լեզու գտնել, հայ գրականության մասով ինչ է կատարվում, արդյոք աղավաղում է ինչ որ բան, թե չէ, այսպես կոնսպեկտելով երկու հարցը ներկայացրեցի ձեզ։ Ես ճիշտն ասած նախարարության հետ համագործակցության հրավեր չեմ ստացել, ավելին պիտի ասեմ, նույնիսկ առաջին անգամ մասնագետների հետ հանդիպման ժամանակ նախարարը անբարյացակամություն է հայտնել իմ ներկայության վերաբերյալ։ Ես ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Դրանից հետո իմացած ճանապարհը եւ ինքս իմ մասին ունեցած կարծիքով, որը մեծամտություն չէ, այլ ինքնագնահատական, ես չէի կարող նախարարության հետ համագործակցել։ Ես պարզապես կարող էի առաջարկներ անել եւ նախարարությունը կընդուներ թե չընդունի, դա նախարարության խնդիրն էր։ Եվ ասեմ, որ պարոն Աբրահամյան, ես ձեզ հետ այնքան էլ համաձայն չեմ, որ այս գրականության ծրագրերը ազգային ծրագրեր են։ Ասեմ ինչու։ Ես գրականության մասին չեմ խոսել, ես դուք ընդհանուր ծրագիր, ես ֆիզիկայի ազգային 6-րդ դասարանի։ Ներեցեք, ես ֆիզիկայի դուք ինձ չպիտի ընդհատեի, որովհետև դուք ասում եք բաների, ես չէ, ես ուզում եմ ասել, որ ես ձեզ չեմ ընդհատել եւ ասում եմ, այս գրականության ծրագիր, ես չգիտեմ ֆիզիկան ինչքանով է ազգային, մաթեմատիկան ինչքանով է ազգային ծրագիր, գրականություն ազգային ծրագրի հետ կապ չունի։ Ինչու՞։ Նախ եւ առաջ մեր աղմուկից հետո մտցվեց միջնադարի ամբողջ գրականություն, առաջին տարբերակը ինձ մոտ է եւ ձեր եթերը չզբաղեցնելու համար ցույց չեմ տալիս, հետո դա պայմանավորվեց ելնելով աղմուկից հայտարարել, որ դա սևագրություն է, ինձ համար դա աբսուրդ հայտարարություն է, որովհետեւ պետական լրջմիտ այսպես կոչված կառույցը սևագիրը տարածքներով եւ կետադրական սխալներով ներկայացնել հանրության քննարկմանը պարզապես ոչ միայն իրավունք չուներ, այլև բարոյական չէր։ Սա ներկայացվեց իբրև քննարկում, այստեղից ծնվեց մեծ աղմուկ, բայց դա աղմուկ էր ոչ թե ոչնչից մեծ աղմուկ, այլ ուղղակի աղմուկ էր, որտեղ բովանդակությունը հասկանալի է։ Հիմա աղմուկ էր սևագրից։ Հիմա սևագրից նոր տարբերակում ասում են մտցրել են եւ մեզ մեղադրում են, թե մենք ստախոսենք, որովհետեւ մենք չենք տեսել, որ ներկայացնում։ Ես ձեզ հավատացնում եմ, իմ ամբողջ գիտակից կյանքը 4 տարեկանից ես կարդացող եմ եղել եւ չի կարող լինել տեքստ, որ ես կարդամ եւ չհասկանամ, գոնե այս տարիքում։ Հետևաբար առաջին տարբերակը շտկվեց եւ ի պատիվ մասնագետների աղմուկի շտկվեց միայն դրա զորությամբ, որովհետեւ կամ չէր շտկվելու, որովհետեւ չէր գիտակցվում, կամ պարզապես նպատակ էր հետապնդվում եւ չէր շտկվել։ Երկրորդը, հիմա տեսեք աբսուրդը ուր է հասել։ Այն փորձագետները, որոնք կարծում են, թե Հոմերոսի այդ մեծության Ոդիսևսը շատ ավելի մոտ է Սասունցի Դավիթ էպոսին, քան ասենք վրացական էպոսը Վագրենավորը, քան մեր հարևան պարսկական էպոսը Շահնամեն, խորապես սխալվում են։ Սա նշանակում է այնտեղ ունենք գրականության պետական չափորոշիչներ, կազմողներ, որոնք գրականության հետ հեռավոր կապ ունեն։ Ես սա հայտարարում եմ մասնագիտական պատասխանատվությամբ։ Եվ նաև ուշադրություն դարձեք մի ուրիշ կարևոր հանգամանքի։ Ասում ենք սա պետական չափորոշիչ է, որը առարկայական չափորոշիչների հետ կապ չունի, կամ դրա շրջանակներում պիտի կազմեն առարկայական չափորոշիչների, ինչպիսին ծնողն է, այնպիսին նրա ծնած զավակն է լինելու։ Եվ չի կարող լինել պետական չափորոշիչ, որը չունի նա գերակա դերակատարում հետագա առարկայական ծրագրերում։ Չի կարող այսպիսի պետական չափորոշիչը թույլ տալ ստեղծել ազգային եւ հայկական առարկայական ծրագրեր գոնե հումանիտար առարկաներից։ Պատմաբանները արդեն ժողովրդական լեզվով ասած ակամները թափվեց, ասելով, որ 31 անգամ մի քանի էջում կիրառվում է համակեցություն բառը, չկա հայրենասիրություն բառը, բայց չեն խանգարում ոչ մի կերպ։ Որ ունեմ եւ պատրաստվում եմ տալ արդեն 3-րդ փուլի ընթացքում, բայց մինչ այդ կարճատև գովազդ, որից հետո կվերադառնանք կրկին տաղաբար։
Շարունակում ենք եթերը, երրորդ փուլն է եւ սա այն փուլն է, որտեղ դուք կարող եք միմյանց հարցեր ուղղել, բանավիճել, փոխանակել կարծիքներ եւ լսենք տեսակետներ, որոնք մինչ այդ չենք կարողանում լսել։ Թերևս փորձենք մի բան հասկանալ։ Անցած անգամ մեր եթերում մասնագետները նշեցին նախարարության աշխատակիցները, որ իրենք դրել են բաց քննարկման, սպասել են արձագանքների, նամակներ են ուղարկել, որպեսզի դիրքորոշումներ ստանան, սակայն մասնակցել են եւ դիրքորոշումներ ներկայացնել այն մասնագետները, ովքեր ցանկացել են ինչ-որ բան փոխել։ Մնացյալ մարդիկ պարզապես սկսել են բղավել, որ սխալ է, վատ է եւ այլն։ Խնդրեմ։ Կարող եմ ես պատասխանել։ Ինչու՞։ Օրինակ, մինչև Չարաբաստիկ հայոց լեզվի դասավանդման խնդիրը որևէ մեկը ինձ չի տեսել որևէ հանրային լսարանի առջև խոսելիս։ Ինչու՞։ Որտեղ ես լիարժեք վստահություն եմ ունեցել, որ նախորդ ծրագրերը ունեն բազմաթիվ խոցելի կողմեր եւ շատ լավ կլինի, որ այս ծրագրերը փոխվեն, արդիականացվեն, չդիպչելով ազգային արժեքներ։ Պարոն Սուրապյանյան, չեք խոսել, որովհետև նախկին ծրագրերը լավն էին, չկային թերություններ։ Ես իմ խոսքում ասացի այն ծրագրերը, որոնք դպրոցում կային, որովհետև ես 3 տարի դպրոցում դասավանդել եմ իբրև ուսուցիչ, շատ լավ տիրապետում էի հայոց լեզու եւ գրականություն առարկաներին եւ դրանք վերափոխման խիստ անհրաժեշտ կարիք ունեն։ Խիստ։ Եվ իմ մտքում նույնիսկ ողջունել եմ, որ նախարարությունը ձեռնարկել է դպրոցական ծրագրերը իրենց ձևակերպման բեռնաթափելուն, այսօրվա ծրագրերը նրանցից շատ ավելի բեռնավորված են, այս քննադատությունից հետո քաոսային կերպով լցվել են հեղինակներ, անուններ ու չգիտես որ չափորոշիչներով։ Ես ուզում եմ մի փոքրիկ տեսանյութ դիտենք, որից հետո կրկին կվերադառնանք մեր քննարկմանը, խնդրեմ։ Յուրաքանչյուր փոփոխությունից առաջ փոթորիկներ են լինում։ Արդյոք սա այդ դեպքն է։ Կրթության նոր չափորոշիչներով դուրս են մղվում կամ ոտնահարվում են հայկական արժեքները։ Հարց, որը երկար ժամանակ փոթորկի պես շրջում է հանրության մեջ, շարժում շատերի զայրույթը, հանգեցնում հիասթափության, վերածվում երբեմն անառողջ բանավեճի։ Իսկ ճիշտ պատասխանը միայն մասնագետները կարող են տալ։ Հանրության բողոքը հիմնականում հետևյալում է. մեծ աղմուկանաց հայեցակարգերից դուրս են մնացել Մովսես Խորենացին, Նահապետ Քուչակը, Ներսես Շնորհալին, Գերվանդոտյանը, սակայն միաժամանակ դպրոցական ծրագրում ընդգրկվել են ժամանակակից հայ գրողներ Հրաչյա Սարիբեկյանը, Արամ Պաչյանը, Արմեն Օհանյանը եւ այլք։ Ժամանակակից հայ գրողների գործերի ընդգրկումը դպրոցական ծրագրում շատերի քննադատության արժանացավ, նաեւ բողոքի ակցիաներ եղան։ Հայրիկը սկսում է ոռնալ։ Տեսեք ինչպիսի գործերով են այլասերում, փչացնում ես մատաղ սերնդին, 20 լիտրանոց օղուշիշը դրել է բերանին ու խմում է, մայրիկը ծեծում է հորս, ինձ անվանում են ագահ ու պիղծ, մեկ շիշ կոլայով ծախված կենտանի, հայրիկը տրուսիկի միջից ճմրթված 1000 դրամանոց է հանում, ու այս ամենը պիտի գրված լինի 11-րդ դասարանում, հեղինակ Արամ Պաչյան։ Ժամանակակից գրող Արամ Պաչյանի խոսքով իր համար ցավոտ թեմա է իր անվան եւ ստեղծագործական մտքի շուրջ բացասական քննարկումները։ Դե քննադատություն չէր էլի ինձ համար, այդ քննադատություն կար, լրիվ նորմալ սովորական մարդ եմ, նորմալ եմ քննադատությանը վերաբերվում, բայց ոնց հայհոյանքին նորմալ վերաբերվում, հենց չեմ սովորել էլի, չգիտեմ, երևի սովոր չեմ այս ժամանակներին։ Կան ստեղծագործություններ, որոնք տենց 8-րդ դասարանի համար կարողացան ու գուցե թափանցիկ շշերն էլ այդ ստեղծագործությունից այդ պիտի մասնագետներն ու հոգեբանները փորձեն հասկանան էլի։ Մեկ այլ ժամանակակից գրող Մինաս Մարտիրոսյանն էլ պահանջելով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը հացադուլ հայտարարեց։ Պահանջում եմ Արայիկ Հարությունյանի հրաժարականը, որովհետեւ կրթականային չափորոշիչները, որ ինքն ու իր թիմն են բերել, դրանք թուրքահաճո են։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը ազգային արժեքներ է ոտնահարում, նրան կանգնեցնել է պետք, ասում է ժամանակակից գրողն ու պնդում, որ հացադուլը շարունակելու է մինչեւ նախարարի պաշտոնից հեռանալը։ Անդրադառնալով գրականության նոր եւ ամբողջական ցանկին, նշենք, որ նախարարությունը հայտարարել է, այն կներկայացնի հանրային քննարկումների արդյունքում արված լրամշակումներից հետո։ Նույն ինքը Արամ Պաչյանն էր հայտարարել, որ տեղյակ չէ, որ իր ստեղծագործությունները տեղ են գտել դասագրքում։ Փոքր հասկանանք, գիտեք, որ նման ստեղծագործություններ են տեղ գտել դասագրքերում, եղել են անդրադառնանք այս արտահայտչական միջոցին ընդհանրապես, հա, բառերի ընտրությանը, այն ոճին, որով այս ամեն ինչը ներկայացվում է, այն միջավայրը, որտեղ դա ասվում է, ասելուց հետո
ինչքան է դա տարածում գտնելու, մարդիկ ոնց են դրան վերաբերվելու։ Արդյոք սա ավելի, արդյոք հենց բուն այս տեսանյութը, այս արարքը ինքը շատ ավելի բացասական ազդեցություն չունենալու հանրային առողջության վրա, քան Արամ Պաչյանի ստեղծագործությունը, կունենա, բայց եթե հաշվի առնենք, որ սա կարող է նաև դասագրքում մնալ, դա շատ ավելի կործանարար ազդեցություն կարող է ունենալ։ Դասնախ այնտեղ կամենտրական տարբերակներ կա։ Դասագրքում նույնիսկ եթե լիներ, այնտեղ խոսվելու էր ուսուցչի հետ, այսինքն մանկավարժը քո ժամանակակից իրականության որոշակի երևույթներ, որոնց մենք բոլորս աղերսվել ենք եւ ծանոթ ենք, մեր համար նորություն չի։ Այս ինչ որ ընթերցվում էր, մենք չգիտենք, որ դա հայ իրականությունում առկա է, եւ մենք չգիտենք, որ դա արատավոր երևույթ է եւ պետք է արատավոր Ես հարց ունեմ, արժևորենք, ես մի հարց ունեմ ձեզ, էլի պարոն պատգամավոր։ Դիցուք նույնիսկ եթե դա լինելու է, բայց եթե սա մտներ այն ինչը որ հիմա արվել է, սա ավելի վտանգավորն է, ավելի վտանգավորը, քան դասագրքերի հետ կարելի է միանում բանը։ Տեսեք, գոյությունն է Օվերտոնի պատուան, այն ինչ որ անբարոյական էր, կամաց սարքում եք բարոյական, սես չի կարող լինի։ Այսինքն մենք չգիտենք, որ սա մտավ դասագրքերի մեջ, այդ երեխու համար մեզ համար անընդունելի բանը կարող է դառնալ անընդունելի։ Պնդումներ եք անում եւ դրանից Գիտեք ինչ է, եթե փորձակ ես որ որպես մանկավարժ կոզենայի Լիլիթին, որը չափորոշիչներով ազգավորություններ ենք մենք հիմա ստեղծում։ Առաջինը ինչն է, ընդհանրապես որևէ դասագրքի նախագիծ դեռ չի ներկայացվել։ Այսինքն այն պնդումը կներեք, այն պնդումը, որ խոսքը դասագրքի մասին է, որտեղ հայտնվել է ինչ-որ գործ, կներեք։ Այդ պնդումը պարզապես չի համապատասխանում իրականությանը։ Խոսքը առարկայական չափորոշչի նախագծի մասին է։ Նախագծում կա սա։ Նախագծում սա կա, ինձ անձամբ սա դուր չի գալիս, դա ոչ մի բան չի նշանակում, ինձ դուր է գալիս, թե ոչ, բայց հարցը հետևյալն է։ Հարցը հետևյալն է, մենք ունենք իրականություն կրթության ոլորտում այսօր, երբ աննախադեպ կերպով բոլոր նախագծերը շատ բաց դրվել են քննարկման, շատ բաց հավաքվել են բոլոր հնարավոր առաջարկները, նույնիսկ հայհոյանքի ձևով տրված առաջարկները, որոնց հիման վրա հիմա այդ ամբողջը լրամշակվում է։ Կարծացել եմ այս գործը, խոսքը ավելի շատ գործի որակի մասին է, չեմ կարծում, որ դա այդ որակն է, բայց դա քննարկման հարց է, ոչ թե պիտակավորման։ Դա քննարկման հարց է եւ մանկավարժական, եւ այո գրականագիտության եւ գրողների։ Պնդում են, որ պատերազմող երկրում պետք է այլ չափորոշիչներ լինեն եւ այլ սկզբունքներ։ Դեպի ավելի հայրենասիրական, դեպի ավելի պայքարող։ Այն քիչ հանդիպող գրականագետներից եմ, ոչ թե իմ մակարդակով, այլ որ Արամ Պաչյանի մուտքը գրական աշխարհ ողջունել։ Եվ ողջունել եմ հնարավորինս օբյեկտիվ։ Այս պատկերը, որ դուք պնդում եք, որ մեր կյանքում է, սա նորություն չի։ 20-րդ դարի սկզբին Շիրվանզադեն Վահունու պատրանքը վեպը մերժեց, սրանից անհամեմատ ավելի մեղմ պատկերներով ինչու, որտեղ խոսակցություն կար, որ սա պիտի մտնի դպրոց։ Ես ձեզ ասեմ ինչ տարբերություն այս ելույթի, այդ գրքի գոյության եւ դպրոցական կամ չափորոշչային ծրագրերում դա ընդգրկեն։ Նարդոս ունենք, մենք ունենք շատ բան, պարոն Թորոսյան, մենք ունենք շատ բարձր որակի գրականություն եւ մենք գեղագիտական գրականությունը միայն տեքստեր որակի մասով չի քննարկումը, բովանդակային։ Սա երբ մտնում է դպրոց, կնոջ ելույթը վերաբերում որ աշակերտը 10-12-րդ դասարանում դեռևս աշակերտական վիճակ է եւ անցնում կայացնում միանշանակ։ Եթե մենք աշակերտին պաշտոնապես ցույց ենք տալիս, որ այս գրականությունը կարելի է որ լինի, աշակերտը սա կարդալու է, ավելի վատ բաներ է կարդալու նաև համացանցում։ Բայց երբ նա օրինականացված է համարում այս գրականությունը, դա ես ձեզ հավատացնում եմ իբրև երկարամյա գրականագիտական փորձ ունեցող մարդու, մեր գրական ստեղծագործողների բանակի հոգեբանությունը կտրականապես շուռ է գալիս։ Իհարկե ես այդ համաձայն եմ որպես մասնագետի, բայց այնտեղ որ խոսվում է, լրիվ ուրիշ կոնտեքստում է խոսվում։ Դուք հանրայնացման մասով եք ասում։ Այ ամբողջ Պարոն Ախոյան, այդ հանրայնացումը ես ասեմ մի բան։ Ես կամքում չեմ տեսնում այն մարդուն, որը կարող է նստել եւ կներեք, էլի պարոն։ Ներողություն, կամքը չի նստելու մասնագիտորեն
խոսի։ Դե ես հիմա Կանգում են մարդիկ են, որոնք կարան ձեռքերը բռնեն, ասեն ու հերու մեր տեսակից, հերու մեր մշակույթը պղծելուց, հերու մեր մտածելուց։ Մշակույթի կարող լինի, որ նման բան ասել իրավունք։ Ես մշակույթի կարող եմ, եւ ունեմ գեղագիտական կրթություն 12 տարվա։ Կար ոչ մի բան է 12 տարվա։ անախան հետաքրքիր բաներ ասում Պարոն Թևոսյան ջան, կներեք, ինչ եմ ես ուզում ասել, այն գրականությունը, որը ստեղծվել է, գոյության իրավունք ունի, բայց այն ծրագիրը, որը վերաբերում է դպրոցում, ընտրության պարտադրանքով։ Այո։ Ընտրություն պիտի լինի։ Երկու կողմեր չկան կողմ, որը այ չափորոշիչների կողմն է, մյուսը չափորոշիչների դեմ է։ Մեր խնդիրը մեկն է կրթության որակը բարելավել։ Եվ այս բազմաթիվ կողմերի այս բանի վիճակը, այս քաոսային վիճակը իրականում հիմնականում սադրանքների հետևանք է եղել։ Պարոն Թևոսյան, պարոն Հարությունյանը չի Պարոն Նախոյանը եւ Տիկին Կոստանյանը ոչ ժամանակի դուրս են եկել փողոց, ասում են պարոն Հարությունյան, ձեր հետ հանդիպենք, մարդիկ ովքեր իրենց երեխաների ընդունելության հարցն են բարձրացնել, հա։ Պարոն Հարությունյանը ուղղակի չի հանդիպում այդ մարդկանց հետ։ Խավարամիտ անվանեց մեզ։ Կա ինստիտուցիոնալ բան, սյուն, այսինքն միայն ինստիտուցիոնալ, եթե կա հասարակության պահանջ, անհասանելի նախարար, նրա այդ անունները հանդիպել, հա։ Այդպես է ստացվում, ինչ դե նախարար չենք տեսել, մենք աշխատել ենք, դուք չմոռանաք ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, ցանկացած ժամանակ։ Վերջի նախարարը մեկն է, ով փողոցում երբ ուզում եմ նախարարին տեսնեմ, պարոն։ Ես առանց դրայել, երբ որ պատգամավոր չէի, նախարարի մոտ չէի կարողանում մտնել եւ դա նորմալ էի համարում, որովհետեւ հասկանում եմ նախաձեռնությունը իմիջիալոցի գիտություն ասեմ ձեզ, որ այնտեղ ինտելեկտից խոսեցիք, ասեմ որ մեր նախաձեռնության խմբի ղեկավարը գրողների միության անդամ է Վահագ Չախալյանը, եթե չգիտեք իմացեք, եւ 2001 թվին ճանաչվել է երիտասարդ գրողների մեր համահայկական ուրեմն այդ փառատոնում որպես հաղթող։ Ես էլ ասեմ որ իմանալ, բանտում եղած 5 տարիների ընթացքում Վրաստանում երկար ժամանակ պայքարել է գրականության համար Վահագ Չախալյանը։ Եվ այդտեղ բանտանոստել միայն հայ գրականությունը ջավախում պահելու համար։ Եվ Սաակաշվիլու հետ ընդհանուր պատճառով 5 տարի բանտանոստել։ Այնպես որ հանգարց չհամարցակվեք պիտակավորել եւ մեզ ինտելեկտից խոսեք Աննա Կոստանյանի որպես ընդդիմադիր խմբակցության պատգամավոր Վիրավորանքն ունի հասցեատեր։ Խնդրեմ։ Ուզում եի անդրադարձ կատարել պարոն Սրապիոնյանի մի շարք դիտարկումներին, որոնց շուրջ որոշակի նաև համաձայնություններ ունեմ այն տեսանկյունից, որ շեշտվեց որոշակի ստեղծագործողի անուն, որը փաստացի հնարավոր է տեղ պիտի գտներ, հա, ապագայում կազմվելիք դասագրքերում։ Ես այս հարցի վերաբերյալ նաև բարձրաձայնել եմ հանձնաժողովում տեղի ունեցած քննարկումների ժամանակ, ինչու, որովհետև ինձ մոտ բնական հարց է առաջացել, ինչու տվյալ ստեղծագործողի գործը պետք է տեղ գտնի դասագրքում եւ ոչ մեկ այլ ուրիշինը, անուններ այս պահին չէի փորձի տալ, որովհետեւ եւ ինչպիսի հետազոտություն, ուսումնասիրություն կա, ինչպիսի հասարակական արձագանք կա, ի վերջո այդ պատահարիկները, հա, ստեղծագործությունները հասարակությունը պետք է գնահատական տա լավ է, վատ է, սուբյեկտիվ կարծիքներ իհարկե կլինեն, հասարակությունը կընդունի կամ կմերժի։ Ի վերջո, որտեղ է գրված, ով է հաստատել կամ ով է ընդունել, ով է այն մարդը, ով է այն մարմինը, որ եզրակացություն է կայացրել, որ պետք է այդ ստեղծագործությունը հետագայում տեղ գտնի առարկայական ծրագրերում եւ ուսումնական նախարարությունում եւ ցավոք սրտի այդ հարցի պատասխանը ես մինչ այժմ, այո, ես այդ հարցի պատասխանը մինչ այժմ չունեմ, ինչը ինձ կասկածների մեջ էսպես գցեց, նաեւ կասկածի տակ դրեց, թե աշխատանքային խմբերի ձևավորման process-ը արդյոք ճիշտ ուղով է ընթացել եւ հանձնաժողովի կողմից հանձին իմ քայլական պատգամավոր Լիլիթ Ստեփանյանի ներկայացվել է առաջարկ, որը պետք է հանձնաժողովի անունից նաեւ ներկայացվեր նախարարությանը, դիտարկումներին ծանոթացել եմ եւ այդ դիտարկումները կիսել եմ, որովհետեւ նույն մտահոգություններն էին, որոնց շուրջ նաեւ ինքս եմ խոսել հանձնաժողովի աշխատանքային քննարկման ժամանակ եւ կարելի ասել, որ այո, նաեւ մաս եմ կազմել այդ առաջարկների։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց ձեզ եմ ուզում տալ, բոլորդ խոսելու եւ արձագանքելու իրավունք ունենաք, մեկ
հարց տամ, եթե կարելի է, մենք անդրադառնանք ձեր կարծիքին։ Նշեցիք, որ այ նախարարը չի իջնում, որովհետև այնտեղ չկան լավ մասնագետներ, ում հետ նա կարող է խոսել, զրուցել կամ, չգիտեմ, պատիվ չէ նախարարին, որ իջնի տեսնի թե մարդիկ չի ցանկանում նախարարությունը։ Դուք ասացիք, որ չկան մարդիկ, ում հետ կարելի է բանավիճել, չէ՞։ Ինչի նկատի Հարությունյանը չի ցանկանում հանդիպել բոլոր պատասխանատու կոնկրետ հատվածի համար։ Արայք Հարությունյանը մի մարդ է եղել, ով փողոցում տարբեր խնդիրներ բարձրաձայնելով է հայտնվել այդտեղ։ Այ հիմա փողոցում մարդիկ տարբեր խնդիրներ են բարձրաձայնում։ Պետք չէ որ նա հանդիպի այդ մարդկանց հետ։ Իր աշխատավոճն է։ Ես օրինակ իմ համար բավական բարդ կլիներ անկեղծ ասած բոլոր խնդիրներ բարձրաձայնողներ, որտեղ չէի հասցնի աշխատելու։ Բայց սա կարևորագույն խնդիր է։ Մի հոգի չի, 10 հոգի չի, հազարավոր մարդիկ են պայքարում։ Եկեք մի հատ հասկանանք այդ կարևորագույն։ Ո՞րն է այդը, որ պետք է փողոցում հավաքվի։ Հարց է տրվում, պատասխանը։ Ո՞ց է ձևավորվել այդ կարևորագույն խնդիր որակումը։ Որովհետև այդ կարևորագույն խնդիր երախա դպրոց արդեն իսկ հասկանալի է որ դա կարևոր է։ Սպորտի նախարարն է, բնականաբար իր համար այդ բոլոր ոլորտները կարևոր են։ Հիմա ով որ կրթությունով գա, ձեր ասած տարբերակով չի լինելու։ Ձևավորવા եղել է դրված չափորոշիչները քննարկման։ Այդ քննարկումը որոշակիորեն ծավալվել է, որոշակի առաջարկներ են ներկայացվել, որոշները չեն ընդունվել են, կան դիտանկյուններ, կան բախումներ, շարունակվում է։ Հիմա թե ինչ-որ մարդիկ ինչ-որ պատճառներով գնում են կանգնում են նախարարության առաջ եւ ասում են Արայք Հարությունյանը հեռացիր։ Լավ, ո՞րն է այն թիվը մարդկանց թիվը, որ պետք է հավաքվի փողոցում ու պարոն Հարությունյանն ի վերջո որոշի հանդիպել այդ մարդկանց հետ եւ զրուցել առարկայական Հարությունյանի տեղը պատասխանել այդ հարցին։ Հիմա ես որպես իշխացվել այդ թիվը երեք։ Եթե մարդը եկել է գործով եւ այդ գործի բերումով ինչ որ մեկը կարող է իրեն օգտակար լինել եւ ինչ որ բան խոսել եւ ինչ որ բան բացատրել կամ ինչ որ արձագանք Այսինքն այն մարդը ով գրականություն եթե եկել է գործով, բայց մենք տեսնում ենք այդ մարդը գործով չեն եկել։ Մեր ժամանակը, խնդրում եմ լսել ինձ, մեր ժամանակը արդեն իսկ սպառվել է, յուրաքանչյուր ունեք շատ կարճ, եթե հնարավոր է, ամփոփելու հնարավորություն եւ եզրափակենք արդեն մեր։ Ես առաջարկում եմ պարոն Հարությունյանին մեկ օր շուտ հրաժարական տա։ Այլապես իր հետևից տանելու է նաև ամբողջ իր գերատեսչությունը։ Այնպես որ թող մտածել սրա մասին եւ Լանզարոտի կոնվենցիան դավադրաբար ընդունած բոլոր падգամավորին մտածելու բան ունի։ Վերջնագիր եք ներկայացնում։ Խնդրեմ։ Ինչ խոսք, տարատեսակս բողոքները, որ բարձրաձայնվում են, դրանք օդում հենց այնպես բողոքներ չեն, եւ այդ բողոքները ինչ որ պահի պիտի պայթեին, եւ այս օրինակը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության օրինակը պետք է ազդակ լինի մյուս ոլորտների գերատեսչությունների պատասխանատուների համար, որպիսի կարողանան այնպես կազմակերպել իրենց աշխատանքը, որից կբխի նաև ոլորտի զարգացումը թե կամ դեգրադացիան, որպեսզի նման օրինակ խնդրի չբախվենք։ Բնականաբար սուբյեկտիվ են կարծիքները, արդյոք լավ է, վատ է, դա ժամանակը կորոշի լավ էր թե վատ էր, եւ գործընթացները կորոշեն, ինչ երկ կլինի։ Ամեն դեպքում պետք է ազդակ լինի մյուս ոլորտների պատասխանատուների։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ չափորոշիչներ կազմող լեզու գրականության մասով եմ ասում։ Այս փորձագիտական խումբը ծափարել է իրեն հանձնարարված գործը եւ այդ խումբը պիտի հեռանա։ Պիտի կազմվի շատ ավելի կոմպետենտ ներողություն օտար բառի համար մարդկանցից մի խումբ, որը այս չափորոշիչները պիտի մնան սեղանի վրա։ Նոր չափորոշիչներ պիտի կազմեն, դնեն հանրային քննարկման եւ հանրությունը որոշի, որն է ավելի օգտակար ազգային դպրոցի եւ ազգային կրթության կազմակերպման համար։ Սա է իմ կարծիքը եւ ես շնորհակալ եմ, խնդրեմ։ Կարծում եմ կրթության եւ մնացած բոլոր բաների նախարարությունը ունի կոմունիկացիայի խնդիր, որովհետեւ ես տեսնում եմ, որ բացի այն իրական թերություններից, որոնց մարդիկ ուշադրություն դարձնում են, իսկ երբեմն նաև չեն նկատում շատ ավելի լուրջ թերություններ, որոնք առարկայական որոշ ծրագրերում կան եւ որոնց մասին չի խոսվում, որովհետեւ այսպես տրենդային չեն, նաև շատ թյուր պատկերացում կա այն հիմնական փաստաթղթերի մասին, որոնք ստեղծված են եւ պարզապես մենք պետք է այստեղ տարբերակենք այն ինչը պետական չափորոշիչին է վերաբերում շատ դրական է, այն ինչ առարկայական չափորոշիչների հետ է կապված միշտ կատարելագործման հնարավորություն ունի եւ իսկապես այնտեղ անընդհատ աշխատանք կատարվում է եւ պետք է կատարվի։ Հետեւաբար եկեք քննադատենք, եկեք քննարկենք շատ սուր խոսենք, բայց եկեք կառուցողական սուր խոսք լինի, Չոչնչացնենք, այլ փորձենք կառուցել։ որովհետեւ հիմա մենք կարող ենք նաեւ քանդել ամեն ինչ, եթե մենք այս ճանապարհով գնանք, դա ճիշտ չի։ Դա
Լսենք ձեզ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա մեր բոլորի քաղաքացին է, մենք բոլորս ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ կարծում եմ բոլորս ենք շահագրգիռ, որ ամեն ինչ լավ լինի, պայմանականորեն ասած, որ հերթով չթվարկեմ։ Այնպես որ խոչ եմ անում առողջ բանավեճերի, կշռադատված եւ փաստարկված խոսքի, որովհետեւ դիմաց կանգնած են մարդիկ, որոնք պատրաստ են միշտ լսել եւ ադեկվատ ռեակցիաներ տալ, եւ մեկ էլ եկեք չխորշենք կգտնեն միջև վերջ ասել, որովհետեւ ընդհանրապես 4 բառ է եւ 4 կարեւոր բաղադրիչ. կրթություն, գիտություն, մշակույթ եւ սպորտ։ Եվ հիմա շատ տարօրինակ է, ինչ որ մեկը կանգնում ասում է կրթության ձեր մասին չի խոսքում, մեր ամբիոնից էլ է հնչում եւ այն մնացած երկար անունով նախարարությունը ընդհանրապես 4 կարեւոր բաղադրիչից է կազմված։ Հիշենք կրթություն, գիտություն, մշակույթ, սպորտ։ Շնորհակալ եմ ձեզ։ Էդգար ամփոփենք մեր եթերը։ Ես պետք է մինչ արդեն եզրափակելը այս պահին հրապարակային հրավեր ուղարկեմ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարին եւ փոխնախարարին։ Մենք պատրաստական ենք հյուրընկալելու ձեզ, լսելու ձեր տեսակետը, դիրքորոշումը։ Վստահեցնում եմ, որ այստեղ կլինեն մարդիկ, ովքեր մասնագիտական լուրջ հարցեր կբարձրաձայնեն եւ բոլորս, եւ հեռուստադիտողները, եւ մենք կլսենք եւ կհասկանանք գուցե բաներ, որոնք այս պահին մեզ համար անհասկանալի են, որովհետեւ այսօր այստեղ հնչեցին բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանելու իրավունքը ձերն էր։ Սպասում եմ ձեր արձագանքին, իսկ մինչ այդ ամփոփենք Էդգար, խնդրեմ։ Փաստացի կա հրաժարականի պահանջ, ասում մեր եթերից պարզեցինք, որ կան խնդիրներ կապված չափորոշիչների հետ, առարկայական եւ պետական չափորոշիչների մասով կան քննարկվելիք հարցեր։ Եվ ինչպես պարոն Թևոսյանը նշեց, Արայք Հարությունյանը ղեկավարում է կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարությունը, բայց փաստացի մենք ունենք կրթության մասին դիսկուրս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, եթերում սահմանագիծներ կհանդիպենք։